Кристаллайн, Амовджур, Патмаканах Пюриц. Բարձր պարոն Համբարձումյան, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք մի քանի հարցերի հետ կապված տալ նաև ձեր մեկնաբանությունը։ Սկսենք վերջից դերևս։ Կառավարության Երևան նիստին պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հայտարարեց, որ եռամսյա հավաքները կփոխարինվեն 25-օրյա պարտադիր հավաքներով։ Նախնական զրույցում դուք ասացիք այս մասով ձեր դիտարկումները կուզեք ներկայացնել, ինչպես նաև մենք ցույց տարիք ենք ունեցել խոսելու այս երամսիա պարտադիր հավաքներից, որովհետև հենց մեր եթերում դուք անուն առ անուն հրապարակեցիք Փաշինյանի իշխանության նախարարների եւ պատգամավորների ցուցակը, ովքեր ժամանակին խուսափել են ծառայությունից, համեցեք։ Ժամանակին խուսափել են, դա մեղմ ասած, ավելի շատ բանով հավանականությամբ կարելի ասել, որ այդ մարտիկ բանակից ուղղակի թարաստներ են, բայց սկսեմ մի քիչ ավելի խորքից։ Հարգելի Մարիամ, հարգելի քաղաքացիներ, ուրեմն Հայաստանի Հանրապետությունում պետական կառավարում իրականացնող մարմինը կառավարությունն է, կառավարությունը նաև այդ շրջանակներում իրականացնում է, մշակում է սկզբից և իրականացնում է և նաև համակարգում է անվտանգության ոլորտում քաղաքականությունը, պետական պաշտպանության ոլորտում քաղաքականությունը, եւ այս համատեքստում ես ուզում եմ անվտանգության եւ պաշտպանության ոլորտի քաղաքականությունը մշակող, համակարգող, իրականացնող եւ այդ ամենի նկատմամբ վերահսկողություն նաեւ իրականացնող մարմնի ներկայացուցիչներին, այսինքն նախարարներին եւ առաջին նախարարին, այսինքն վարչապետին եւ նրանց թիմակիցներին, աջակիցներին այս հարցի շրջանակներում ուղղել հետևյալ հարցերը։ Ուրեմն բոլորին պարզ է, ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ 2022 թվականի պատերազմում եւ նաեւ 2016 թվականի քարորյա պատերազմի ընթացքում ադրբեջանական կողմը իրականացրել է նույն ռազմական գործողությունները, զոհերի ճնշող մեծամասնությունը եղել են բեկորային վնասվածքներից, այսինքն օդը ամբողջությամբ կամ մասնակի եղել է անպաշտպան, իսկ օդային տարածքը դա եւս օդային տարածքի վրա եւս պետությունները ունեն իրավունքներ, եւ այդ ամենը շարունակվել է մինչև 2022 թվականի սեպտեմբեր ամիսը, այսինքն նույն կերպ ադրբեջանական կողմը իրականացրել է իր ռազմական ինտերվենցիան նույն տրամաբանությամբ, օթային տարածքը եղել է անպաշտպան, եւ այդ հանգամանքը օգտագործելով ադրբեջանական կողմը կարողացել է թիրախավորել հայ սահմանապահներին։ 2016 թվականին պիտի կրկնեմ, մենք ունեցանք 100-ից ավելի զոհեր բեկորային, զոհեր, որոնց ճնշող մեծամասնությունը բեկորային վնասվածքներից էր։ 2020 թվականի սեպտեմբեր ամսից սկսված 44-օրյա դավադրության ընթացքում զոհերի ճնշող մեծամասնությունը 90%+ զոհերի եղել են բեկորային վնասվածքներից, այդ կադրը, այդ սարսափելի կադրերը ողջ հայությունն է տեսել, թե ինչպես էին նրանք սպանում հայ զինվորներին, հայ զինվորականներին, հետագայում այդ կադրերը նկարում էին, գցում էին համացանց եւ այսպես ասած նաեւ խուճապ էր որոշակիորեն բանանում, տարածում հայկական, հայ հասարակության մեջ, եւ սարսափելին այն է, որ վերջերս տեղի ունեցած ռազմական էսկալացիայի ընթացքում, դուք բոլորդ էլի տեսակ, խոսքը վերաբերում է սեպտեմբեր 12-13-14-ին, այդ ընթացքում բացարձակապես էլի նույն դրամաբանությամբ, նույն գործողություններով, նույն դավադրությամբ ադրբեջանական կողմը թիրախավորում էր հայկական դիրքերը, օդը ամբողջությամբ անպաշտպան է, եւ այս համատեքստում ես ուզում եմ անվտանգության ոլորտի քաղաքականությունը մշակող եւ իրականացնող կառավարության անդամներին ուղղել հետեւյալ հարցը. ինչու առ այսօր մենք չենք ձեռք բերել արդյունավետ ադրբեջանական, թուրքական բայրակթարների այդ վտանգը կանխարգելող արդյունավետ հակաօդային պաշտպանություն, ինչու? Կա երկու պատճառ, հա, առաջին պատճառը, որ չի ձեռք բերվել, որովհետև մենք գործ ունենք մի իշխանության հետ, որը ուղիղ թշնամական իշխանություն է եւ ամեն ինչ անում է, որպեսզի հայ տղամարդկանց
թուրքերի ձեռով նա սպանի եւ երկրորդ տեսական երկրորդ պատճառը այն է որ փող չկա այս հարցը պիտի դառնա անկյունակարային այս հարցը պիտի դառնա ամենակարևոր հարցը թե ինչու առ այսօր հակաօթային էֆեկտիվ արդյունավետ պաշտպանության միջոցներ ձեռք չի բերվել Նաև հիշեցման կարգով ես ուզում եմ ասել, որ 2020 թվականի հիմնական մարտիկ, ովքեր կարող են այս հարցադրումը լսել եւ ասեն, որ գիտեք ինչ կա, որոշակի պաշտպանության, հակաօթային պաշտպանության միջոցներ ձեռք է բերվել, բայց դրա մասին մենք չենք խոսում, որովհետեւ ռազմական գաղտնիք է։ Եվ ուզում եմ հիշեցնել, որ այս համատեքստում ես ուզում եմ հիշեցնել, որ 2020 թվականի մարտ ամսին, երբ որ երկիրը գտնվում էր COVID-ի ճիաներում եւ Փաշինյան Նիկոլը իրականացնում էր Հանրակրվեի նախապատրաստական աշխատանքները իրականացում, ուզում եմ հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետության հարավային մարզերում կայացած այդ հանրահավաքի ժամանակ Փաշինյան Նիկոլը իլուր աշխարհի ներկայացնում էր, որ նախկինում հակաօթային պաշտպանություն Հայաստանի Հանրապետությունը չի ունեցել, հիմա իրենք գնել են ԱԿԱ-ԱՍԱ համակարգ։ Եվ այդ ԱԿԱ-ԱՍԱ համակարգը հետագայում պարզվեց, որ Իորդանիայից ձեռք բերված որպես ուտիլ վաճառված համակարգ էր, որը բացարձակապես անպիտան էր պատերազմական իրավիճակում եւ եթե կլինեն մարդիկ ովքեր կասեն որ ես դրդում եմ որպեսզի պատկան մարմինները ներկայացնեն ինֆորմացիա որը պարունակում է պետական գաղտնիք ուրեմն այդ մարդիկ նաեւ պիտի ընդունեն որ 2020 թվականին Փաշինյան Նիկոլը պետական գաղտնիք է բանարել ներկայացրել ադրբեջանական ղեկավարությանը որը հանդիսացել է նաեւ պատճառներից մեկն է հանդիսացել որպեսզի իրենք ավելի բան գործեն հա ավելի այսպես ասած չակերտավոր իրենց համար արդյունավետ գործեն դիտակցելով հանդերձ որ այլևս պետք չէ հետախուզական գործողություններ իրականացնել որպեսզի հասկանան թե Հայաստանի Հանրապետության հակաօթային պաշտպանությունը ինչ իրավիճակում է գտնվում այսինքն առաջին հարց ինչու 2-3 տարի դիտակցելով հանդերձ գիտենալով հանդերձ որ ադրբեջանցիները սպանում են հայ զինվորին օգտագործելով օթը ինչու առ այսօր դեռ օթային պաշտպանությունը չի գտնվում պատշաճ մակարդակի վրա եթե կարծում են որ փող չկա ես պիտի ասեմ որ 100 միլիոնավոր դոլարներ այս ընթացքում Փաշինյան Նիկոլը վճարել է որպեսզի կներ ավիացիա որը բացարձակապես անպիտան էր որը օգտագործվեց որպես սելֆիների միջոց եւ 100-ավոր միլիոն դոլարների այս մարտիկ պարգեւա վճարներ են տվել պարգևավճարներ են տվել ոչ թե զինվորականներին, այլ ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության աշխատակիցներին։ Այս ընթացքում առաջին անգամ ազգային անվտանգության ծառայությունը վճարել է պետական բյուջե այնքան եկամտային հարկ, որը կարելի էր համադրել առևտրային բանկերի վճարած շահութահարկի հետ։ Սա այսպիսի բան երբեք Հայաստանի Հանրապետությունում տեղի չի ունեցել եւ նաեւ պիտի ասեմ որ ազգային անվտանգության ծառայության վճարած հարկերի մեջ գերակշիռ մասը այն հարկերն էր այն ինստիտուտի հարկերն էր որը վճարել էր պետական պահպանության ծառայության կողմից պետական պահպանության ծառայությունը դա Փաշինյան Նիկոլի անձնական այսպես ասած անվտանգությունը ապահովող մարմինն է այսինքն այդ որ փող չկա չեն գնել դա այդքան էլ Պանջիա չի աշխատում, հետևապես մնում է միայն մեկ պատճառ։ Մենք գործ ունենք, եւս մեկ անգամ եք փաստարկում ենք, որ մենք գործ ունենք Դավադիր իշխանության հետ, որը ծառայում է թուրքերին։ Երկրորդ հարցը, որ ես ուզում եմ տալ այս ձեր առաջ քաշած հասցի շրջանակներում, հետեւյալն է, ինչու Հայաստանի Հանրապետության կառավարությունը առ այսօր չի հրապարակել 44 օրյա պատերազմում ընկած զինվորականների ամբողջական ցուցակը։ Ինչու՞։ Մինչև Փաշինյան Նիկոլը անվտանգային հարցեր կփորձի լուծել, այս հարցերը մշտապես պիտի լինեն լրատվական բոլոր կայքերի առաջ այդ պերեդավիցաներում։ Այս հարցերը բոլոր ժուրնալիստները մշտապես պիտի տան։ Մշտապես պիտի օգտվեն բոլոր պատե առիթներից, որպեսզի այս հարցերը բարձրացնեն եւ որպեսզի եւս մեկ անգամ փաստարկեն, որ այս մարդիկ իրավունք չունեն Հայաստանի Հանրապետության իշխանություն ունենալու, իրավունք չունեն ղեկավարելու եւ իրավունք չունեն իրականացնելու անվտանգության ոլորտում քաղաքականությունը։ Երրորդ հարցը որը եւս շատ կարեւոր է։
Դա հետևյալն է։ Փաշինյան-Նիկոլը 3 տարի շարունակ այնինչ այն հարցերը, որ ես բարձրացնում եմ հիմա, ուղիղ կապ ունի անվտանգության հետ եւ ուղիղ կապ ունի պաշտպանության հետ։ Փաշինյան-Նիկոլը 3 տարի շարունակ, հարգելի ընկերներ, հարգելի քաղաքացիներ, 2018, 2019 եւ 2020 թվականների զորակոչերը, այսինքն 6-ը զորակոչ Փաշինյան-Նիկոլը ուղարկել է Ջաբրայել եւ Աղդամ։ Ջաբրայել եւ Աղդամ շրջանները գտնվում են մոտավորապես Գորիս Կապան ներկայումս օկուպացված այդ հատվածից մոտավորապես 100 կիլոմետր գտնվում են դեպի արևելք։ Փաշինյան-Նիկոլը 3 տարի շարունակ զորակոչը 6-ը զորակոչ հազարավոր տղաների ուղարկել է Ջաբրայել, ուղարկել է Աղդամ եւ իլուր աշխարհին ներկայացրել է, որ բացարձակապես մենք ոչ մի հող չունենք հանձնելու, ոչ մի թուփ չունենք հանձնելու։ Նա բանը հանդես է եկել այսպես կոչված ազգայնական գաղափարներով է հանդես եկել եւ այդ հռետորաբանությունը շարունակվել է նաեւ 44 օրյա պատերազմի ընթացքում, ընդհուպ մինչեւ նոեմբեր 9-ը, կապիտուլյացիան ստորագրելուց մի քանի ժամ առաջ, նոեմբերի 9-ին ժամը մոտավորապես 7:08-ի սահմաններում Փաշինյան-Նիկոլը նույն հռետորաբանությամբ էր հանդես գալիս եւ ասում էր, որ Շուշիի համար մարտերը շարունակվում են։ Կապիտուլյացիան ստորագրվում է նոեմբերի 9-10-ի գիշերը, անցնում է որոշակի ժամանակ, հիմա Փաշինյան-Նիկոլը եւ Փաշինյան-Նիկոլի թիմակիցները, բարձրաստիճան պաշտոնյաները ինուր աշխարհին ներկայացնում են, որ Գորիս Կապան ճանապարհահատվածը ինչ որ քարտեզներով պատկանում է Ադրբեջանի։ Հիմա առաջանում է հարց. եթե Գորիս Կապան ճանապարհահատվածը դուք ընդունում եք, որ պատկանում է Ադրբեջանի, որովհետև Ադրբեջանը լեգիտիմություն ունի, որովհետև ինչ-որ քարտեզներով նրանց է պատկանում, ապա այդ դեպքում խնդրում եմ, որպեսզի դուք հանրությանը պատասխանեք, թե ինչու եք դուք 6-ը զորակոչ ուղարկել խորը ադրբեջանական, պատմական ադրբեջանական Աղդամի եւ Ջաբրայելի շրջաններ, ինչու եք դուք այդ գործողությունը իրականացրել եւ մատար արել մի ողջ սերունդ։ Ինչու եք դուք այդ գործողությունը իրականացրել, հիմա ընդունում եք Գորիս Կապան ճանապարհահատվածը ադրբեջանական, եւ նաեւ ըստ էության Ալիևի բերանը դուք լեզու եք դնում, փաստարկելով, որ ըստ էության այն տղաները, ովքեր ընկել են Ջաբրայելի մատուցում, դրանք այդ տղաները եղել են օկուպանտ խուժաններ։ Այս հարցին Փաշինյան-Նիկոլը պիտի պատասխանի, այս հարցին Փաշինյան-Նիկոլի թիմակիցները, մանկլավիկները պիտի պատասխանեն դատարանում, անկախ են հանգամանքից այդ դատարանը կլինի հայկական դատարան, միջազգային դատարան, այս ողբերգության համար Փաշինյան-Նիկոլը պիտի պատասխան տա։ Այս ամենը ուղիղ վերաբերվում է ազգի, ազգային, հա, պետական անվտանգությանը, ես նաև օգտվելով առիթից ուզում եմ, որ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները, այդ որ ամեն ամիս պարգևավճարներ են ստանում, հա, իրենց լավ են զգում երևի թվացյալ, հա, իրենք ուշադրություն դարձնեն, որովհետև իրենք աչք են փակում այս հանցագործության վրա, իսկ ազգային անվտանգության ծառայությունը իթիվս հետախուզության, իթիվս հակահետախուզության, ռազմական հակահետախուզության եւ սահմանային պաշտպանության նաեւ պիտի պայքարեն հանցավորության դեմ։ Այնինչ որ անում են Փաշինյան-Նիկոլը եւ Փաշինյան-Նիկոլի թիմակիցները հիմա, սա ոչ թե միայն հանցագործություն է, այլ սա միջազգային մասշտաբի հանցագործություն է, որի հետևանքով բանը գենոցիդի է ենթարկվել մի ողջ սերունդ։ Եվս մեկ հարց եմ ես ուզում բարձրացնել, հարգելի բարեկամներ, որը շատ կարևոր է, որը եւս վերաբերվում է մեր անվտանգությանը, սա հետեւյալն է։ Ուրեմն դուք կարող եք տեսնել լրահոսում, որ շաբաթը մեկ անգամ, 10 օրը մեկ անգամ, որոշակի հաճախականությամբ, հա, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը այս լուրերը տարածում, ըստ որի ձերբակալվել են 5-7 10 մարտիկ, ովքեր համագործակցել են ադրբեջանական կողմի հետ։ Ուրեմն նախկինում միջև Փաշինյան-Նիկոլի իշխանության գալը այդպիսի ձերբակալություններ, այդպիսի կալանավորումներ տեղի էր ունենում մի քանի տարին մեկ անգամ, կարող է 2 տարվա ընթացքում, 3 տարվա ընթացքում մեկ անգամ այդպիսի ձերբակալություն տեղի ունենար եւ մարտը մեղադրվեր պետական դավաճանության մեջ։ Հիմա Փաշինյան-Նիկոլը եկել է իշխանության, ազգային անվտանգության ծառայությունից, հարգելի ընկերներ, բազմաթիվ պրոֆեսիոնալ սպաներ այս ընթացքում դուրս են եկել եւ պրոֆեսիոնալիզմի մակարդակը կտրուկ նվազել է եւ հետեւապես պիտի կտրուկ կարծես նվազել նաեւ այս հանցավորության
բանը դեմ պայքարում պիտի այդ ցուցանիշները եւս պիտի նվազեին, բայց տեղի ունենում հետեւյալը, պրոֆեսիոնալիզմի մակարդակը նվազել է, բայց երկու շաբաթը մեկ, երեք շաբաթը մեկ տեղի են ունենում այսպես դավաճանների նոր թվացյալ, հա, արևելյան դավաճանների ադրբեջանական հետախուզության, ադրբեջանական կառավարության բանակի հետ համագործակցած դավաճանության մեջ մեղադրվող մարդկանց այսպես նորանոր ցուցակներին հրապարակվում։ Ինչու՞ է պատճառը, հարգելի բարեկամներ, ով կարող է բացատրել այս նոնսենսը։ Մի կողմից մենք ունենք գոյություն չունեցող ըստեյության, ազգային անվտանգության ծառայություն, որսորդ միության վերածված ազգային անվտանգության ծառայություն, մյուս կողմից մենք ունենք հանցավորության, այսպես ասած, ճիշտ է, շատերը այդ մարդկանցից բան են, ազատ են արձակվում 2-3 ամիսը մեկ, բայց ազատ արձակման այդ լուրը ստվերվում է և միայն top trend-ային լուրերի մեջ է մտնում, այն, որ այդ մարդիկ ձերբակալվել են, ազգային անվտանգության ծառայությունը դավաճանների ձերբակալել, հանցավորության… Ավելի մեծի գործը դատարանը կարճեց, մարդու անուն, ազգանունով, տվյալներով, ընտանիքի անդամներով հրապարակեցին, չգիտեմ, խայտարակեցին պետական դավաճանության մեջ մեղադրելով, վերջում պարզվեց, որ հանցակազմի բացակայության պայմաններում գործը կարճվում է։ Այո, հիմա պարզ հարց է առաջանում. Ինչով է պայմանավորված այս ցուցակների հրապարակումը։ Գոյություն չունեցող ազգային անվտանգության ծառայությունը որտեղից է հայտնի դառնում, որ կան մարդիկ, ովքեր առնչություն են ունեցել, ուղիղ կամ աննուղակի առնչություն են ունեցել ադրբեջանական կողմի հետ։ Իմիջայլոս այդ գործերն էլ, երբ որ բացվում են, պարզվում է ինչ, պարզվում է, որ ինչ-որ մի սպա կամ ենթասպա Facebook-ով կամ Adnaklassnikov ինչ որ կապ է ունեցել, հա, ինչ որ մի կնոջ հետ, ով ծառայել է կամ կապ է ունեցել իր հերթին ադրբեջանական կողմի հետ, եւ ինչ որ լուսանկարներ է հրապարակում։ Այսինքն մենք ուշադրություն չենք դարձնում, հարգելի ընկերներ, որ Հայաստանի Հանրապետությունում պետական բարձր պաշտոններ զբաղեցնում են մարդիկ, ովքեր իրականացնում են արևելույթ թուրքական գործակալական գործունեություն, դրա վրա ուշադրություն չենք դարձնում։ Բայց ուշադրություն ենք դարձնում ինչ որ ենթասպայի կամ ցածր աստիճան ունեցող սպաների վրա, ովքեր մաքսիմումը 200 կամ $300 դիմաց ինչ որ, չգիտեմ, ինչ որ նկարներ են արել եւ ուղարկել են իրենց այսպես կոչված սիրած աղջիկներին։ Հիմա հարց է առաջանում. Նույնիսկ եթե այդ հանցագործությունը այս մարտիկ իրականացրել են, նույնիսկ եթե այդպիսի բան կա, հա, եթե իրականացրել, այստեղ հարց է առաջանում, թե այդ ցուցակները Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությանը որտեղից, որտեղից այդ ցուցակները ձեզ օպերատիվ աշխատել եք, օպերատիվ աշխատանքի արդյունքում դուք պարզել եք, որ այդ մարդիկ համագործակցել են Ադրբեջանի հետ, դուք այդքան պրոֆեսիոնալիզմ եւ այդքան բանը հայրենասիրություն բնականաբար չունեք, որպեսզի օպերատիվ ձևով կարողանաք տեր կանգնել այդ ցուցակներին։ Այստեղ կարող է լինել միայն ու միայն մեկ պատճառ. Այդ մարդկանց անունները, հարգելի ընկերներ, հայկական կողմին տրամադրում է ադրբեջանական կողմը։ Միայն մեկ ռացիոնալ բացատրություն կարող է լինել, թե որտեղից ազգային անվտանգության ծառայությանը կամ այսպես ասած Նիկոլ Փաշինյանին եւ Աննա Հակոբյանին որտեղից այդ մարդկանց ցուցակները։ Այդ մարդկանց ցուցակները հայկական կողմին ըստ ամենայնի փոխանցում է ադրբեջանական կողմ։ Այլ բացատրություն գոյություն չի կարող ունենալ։ Այն, որ Հայաստանի ղեկավարության եւ Ադրբեջանի ղեկավարության միջեւ տարբեր մակարդակներով կա օպերատիվ գործում է օպերատիվ կապ, բոլորը գիտեն այդ մասին։ Այն, որ այս մարդկանց միջեւ լինում է պայմանավորվածություն ժամանակ առ ժամանակ, դրա մասին խոսում է նաեւ Իլհամ Ալիևը, Իմիջայլոց, այն ծանր մեղադրանքը, որը ներկայացվել է, որ Նիկոլի եւ Ալիևի միջև եղել է պայմանավորվածություն, որի մասին 1000 անգամ խոսվել է, այդ մեղադրանքը, հարգելի ընկերներ, առ այսօր չի հեշքվել։ Իսկ մեղադրանքը վերաբերում էր նրան, որ 2 տարի պիտի ադրբեջանական կողմը չարձակվեր հայկական կողմի վրա, մինչև հայկական այսպես կոչված իշխանությունները ռեպրեսիաներ իրականացնեին Հայաստանի Հանրապետության տարածքում, վնասազերծեին, այսպես ասած, որոշ մարդկանց, ադրբեջանական իշխանության թշնամիներին Հայաստանի Հանրապետության տարածքում պիտի վնասազերծեին, որից հետո պիտի սկսվեր հողերի հանձնման գործընթացը, եւ այդ 2 տարվա ընթացքում բացարձակ անդոր է եղել հայ-ադրբեջանական
սամանին, պատմության մեջ երբեք այդքան խաղաղ չի եղել Տավուշյան դեպքերը հանած, որը սանձազերծվել էր հայերի կողմից, հա, երբեք այդքան խաղաղ չի եղել, եւ որը եւս մեկ անգամ վկայում է, որ այդ պայմանավորվածությունը եղել է, նաեւ այս պայմանավորվածության մասին ըստ էության հաստատեց, այս լուրը ըստ էության հաստատեց Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Հիմա հարգելի բարեկամներ, ես ձեզ խնդրում եմ, որպեսզի այս իմ ասածը դուք ամփոփեք եւ պատասխանեք մի շատ պարս պրիմիտիվ հարցի. Արդյոք այսպիսի իշխանությունը, այսպիսի նկարագիր ունեցող իշխանությունը իրավունք ունի որևէ 18 տարեկան, որևէ 19 տարեկան, որևէ 20 տարեկան, որևէ 55 տարեկան մարդու զորակոչելու բանակ։ Արդյոք այսպիսի ղեկավարությունը իրավունք ունի որևէ իրավունք, մարայլնի իրավունք, հա, բարոյական իրավունք, հա, կամ չգիտեմ, այլ իրավունք ունի, օրենսդրական կամ սահմանադրական իրավունք ունի որևէ մարդու տանի առաջնագից եւ հետագայում գա այդ մարդու դիմացը կանգնի եւ սպասի, որ այդ մարդը պիտի իր դեմը զգաստ կանգնի, հա։ Բոլոր հիմքերը կան, հարգելի բարեկամներ, որ մենք գործ ունենք թուրքական, ադրբեջանական իշխանությունների հետ սուբորդինացիոն հարաբերությունների մեջ գտնվող դավաճանական իշխանության հետ։ Եվ եթե կան մարդի, ովքեր այս մարդկանց դիմացը զգաստ են կանգնում, եթե կան մարդիկ, ովքեր այս մարդկանց հրամանները կատարում են, կան զինվորականներ, ովքեր այս մարդկանց հրամանները կատարում են, ես ուզում եմ այդ զինվորականներին հարց տալ. Եթե դուք կատարում եք Պապիկյան Սուրիկի կողմից եկող հրամանը, եթե դուք կատարում եք այն հրամանը, որը գալիս է Փաշինյան Նիկոլից, եթե դուք կատարում եք այն հրամանները, որը գալիս է ենթադրենք Աննա Հակոբյանից, ինչու դուք չպիտի կատարեք հրամաններ, որը գալիս է Էրդողանից, որը գալիս է Իլհամ Ալիևից, Շահին Մուստաֆայևից, Ռամին Սաֆարովից, ինչու? Բովանդակային առումով ադրբեջանական կողմի եւ հայկական կողմի միջև որևէ բան չկա, տարբերություն չկա, միակ տարբերությունը նրանում է, որ սրանք իրենց ազնագրերում, սրանց անուն ազգանվան դիմացը ազնագրերում գրված է ազգությունը հայ, նրանց ադրբեջանցի, այն որևէ տարբերություն գոյություն չունի։ Եվ ես նաև այս համատեքստում, հարգելի ընկերներ, ուզում եմ եվս մեկ անգամ բարձրաձայնել մի շատ կարևոր հարց, այն է, մինչև բանակ զորակոչելը, մինչև զորահավաք իրականացնելը, մինչև զորակոչ, զորահավաք, անվտանգային հարցեր լուծելը, հա, մինչև մարդկանց դիմացը կանգնելը եւ սպասելը, որ այդ մարդիկ քեզ պիտի պատվի առնեն, հա, դու եւս պիտի անցած լինես զինվորի ճանապարհը, դու եւս պիտի գիտենաս, թե ինչ է վաշտը, թե ինչ է գումարտակը, թե ինչ է գունդը, դու պիտի հերթապահություն անցկացնաս լինես, հա, կոպիտ ասած, դու պիտի զինվորական ծառայության հետ առնչված լինես, որպեսզի բարոյական իրավունք ունենաս իրականացնելու այդ քաղաքականությունը։ Սակայն ես մի անգամ ասել եմ, ես եւս մեկ անգամ ուզում եմ օգտվելով առիթից կարդալ մարդկանց անունները, ովքեր այսօր կառավարության անդամներ են, բայց խուսափել են, թռել են բանակից, հարգելի ընկերներ, ուրեմն Հայաստանի Հանրապետությունում ովքեր չեն ծառայում բանակում, Հայաստանի Հանրապետությունում, երբ որ խոսում ենք այդ ներքին գրված եւ չգրված օրենքներից, մենք փորձում ենք խոսել, ովքեր չեն ծառայում բանակում, Հայաստանի Հանրապետության զինված ուժերում չեն ծառայում, պարտադիր զինվորական ծառայությունը չեն իրականացնում, կան այդ պարտադիր զինվորական ծառայությունից բան են անում, բրոնյա են տալիս այն մարդկանց, ովքեր գիտնականներ են, զբաղվում են գիտությամբ, եւ այն մարդկանց, ովքեր առողջական խնդիրներ ունեն, եւ այդ մարդկանց եւս տրվում է բրոնյա, եւ նաեւ Հայաստանի Հանրապետությունում, այսպես ներքին, սա մեր կյանքն է, սրա մասին պետք չէ բանանել, վախենալ խոսելուց, կրիմինալ հակումներ ունեցող մարդիկ եւս խուսափում են իրենց զինվորական պարտականությունները իրականացնել, իրենք դրանից խուսափում են։ Հիմա, այսինքն մեծ մասը այս 4
խմբերն են, ովքեր չեն ծառայում բանակում, մի մասի չծառայելը օրենքով է, մի մասի չծառայելը օրենքից դուրս է։ Եվ ես հիմա ուզում եմ կարդալ եւս մեկ անգամ այդ մարդկանց անունները, եւ դուք ինքներդ հետեւություն արեք։ Ես որ նայում եմ կառավարության անդամներին, բոլորը կերած խմած, կարծես թե այնտեղ առողջական խնդիրներ ունեցող մարդիկ չկան։ Այսինքն այդ առողջական խնդիրները դնում ենք դուրս։ Ես երբ որ նայում եմ այս մարդկանց գիտելիքներին եմ նայում, եւ ելի պարզ է դառնում, որ այստեղ գիտնականներ եւս չկան։ Այսինքն գիտությամբ այս մարդիկ եւս չեն զբաղվել եւ չեն զբաղվում։ Այսինքն դա էլ է դուրս անում։ Այսինքն մնում է հետեւյալը։ Այս ին թվարկած մարդկանցից, հա, հիմա որ աննեի տալիս եմ, տղա մարդկանցից, այս մարդիկ բանակում չեն ծառայել, որովհետեւ իրենք կանայք են, կին են, կամ իրենք բանակում չեն ծառայել, որովհետեւ իրենք գողական կրիմինալ հակումներ ունեն։ Թե որն է դրանցից, դա էլ արդեն ես խնդրում եմ, որպեսզի այդ հետևությունը դուք անեք։ Նիկոլ Փաշինյան ծնվել է, Նիկոլ Փաշինյան, հերոսների անուններն եմ կարդում, Նիկոլ Փաշինյան ծնվել է 1975 թվականին, բանակում չի ծառայել։ Ես չգիտեմ Նիկոլ Փաշինյանը գողական է, թե կին է, նու նայելով Փաշինյան Նիկոլի արտաքինին, նայելով Փաշինյան Նիկոլի կրծքերին, ես կարող եմ ենթադրել, որ երևի այս մարդը կիսով չափ նաև կին է, դրա համար ինքը Հայաստանի Հանրապետության զինված ուժերում չի ծառայել։ Հիշեցման կարգով ուզում եմ ասել, որ զինված ուժերը ձևավորվել են 1992 թվականին, այսինքն այն մարդիկ, ովքեր ծնվել էին 74 թվից այս կողմ, իրանք պիտի իրենց պարտականությունները իրականացնեին զինված ուժերի նկատմամբ, կամ 69 թվից նաև կարելի է ընդլայնել, որովհետև բարձրագույն ուսումնական հաստատություններում բրոնյա են տալիս։ Փաշինյան Նիկոլը ծնվել է 75 թվականին, չի ծառայել։ Մեհեր Գրիգորյանը ծնվել է 72 թվականին, բանակում չի ծառայել։ Համբարձում Մաթևոսյանը ծնվել է 1992 թվականին, բանակում չի ծառայել։ Նայեք, այս երկուսը Նիկոլի տեղակալներն են, հարգելի ընկերներ։ Նարեկ Մկրտչյանը ծնվել է 89 թվականին, աշխատանքի եւ սոցիալական ապահովության նախարարն է, չի ծառայել։ Կարեն Անդրեասյանը, սա նախկին նախարարն էր, որը եւս չի ծառայել, ծնվել է 77 թվականին, արդարադատության նախարարն է։ Արարատ Միրզոյանը, հայտնի գործակալ Օմեգան, ծնվել է 79 թվականին, արտաքին գործոց նախարարն է, այս ազնվորությունը բանակում չի ծառայել։ Սա երևի կարելի միակ դեպքը ասել, որ ես ողջունում եմ Արարատ Միրզոյանի չծառայելը, որովհետեւ եթե այս սրիկան բանակում ծառայել, երևի ամեն ինչ պիտի նկարել եւ ուղարկել թուրքական իր տերերին։ Սա լավ է, որ Արարատը չի ծառայել, ողջունում եմ։ Այն զինկոմը, ով բան է արել, սրան ազատել է բանակից, թող օրտնվի այդ զինկոմի բանը, ձեռքը։ Ռոբերտ Խաչատրյան, բարձր տեխնոլոգիաների նախարար, ծնվել է 1984 թվականին, բանակում չի ծառայել։ Վահան Քերոբյան, 76 թիվ, էկոնոմիկայի նախարար, բանակում չի ծառայել։ Սիմիդյան Հակոբ, 1984 թիվ, բնապահպանության նախարար, բանակում չի ծառայել։ Հակոբը, դու Հակոբի հետ մի որոշակի ծանոթություն ունեմ, Հակոբը երևի փոքր ժամանակ գողական է գնացել, հա, նպատակ է ունեցել, դրա համար Հակոբը բանակում չի ծառայել, հետո իր գործերը այդ ոլորտում չի ստացվել, հիմա Հակոբը բան է, համակարգում է բնապահպանության ոլորտը, ինչպես նաև Հակոբը բան է անում, ֆուտբոլի ոլորտն էլ է, ինչքան գիտեմ, համակարգում։ Սուրեն Պապիկյանը ծնվել է 1984 թվականին, այս կենթանին Դանգեմ Սուրիկն է, եւս Հայաստանի Հանրապետության զինված ուժերում չի ծառայել, իր ծառայության մի մասը անցկացրել է ռուսական զինված ուժերի տեղի ստորաբաժանումներում, բանը ծառայության մի մասն է անցկացրել, խուլիգանություն է արել, ինչ որ մեկին դանակա արել է, դրա համար դատվել է, իմիջայլոց, հարգելի ընկերներ, ես ուզում եմ հիշեցնել, որ մի օրենք կար, ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենք կար, որով Փաշինյան Նիկոլը փորձում է հիմա գույքը խլած, հա, թալանով զբաղված մարդկանցից գույքը հետ բերել պետական բյուջե, այդ օրենքը առաջինը կիրառվել է, ուշադրություն, առաջինը կիրառվել է ազգային անվտանգության ծառայության այն սպայի նկատմամբ, ով այս ինֆորմացիան, որ Պապիկյան Սուրիկը դանակահարության համար դատվել է, Պապիկյան Սուրիկը խուլիգանության համար դատվել է, սլիվեր արել համացած, ահա այդ մարդու նկատմամբ էր իրականացվում, կիրառվում տվյալ օրենքը։ Գնել Սանոսյան, տարածքային կառավարման նախարար, ծնված 1983 թվականին, բանակում չի ծառայել։ Տիգրան Խաչատրյան, 70 թիվ, ֆինանսների նախարար, բանակում չի ծառայել։ Եվ եկանք Արայիկ Հարությունյանին, նա կառավարության անդամ չի, նա աշխատակազմի ղեկավարն է,
Եվս այս անձնավորությունը ծնվել է 1979 թվականին եւ բանակում չի ծառայել։ Հարգելի ընկերներ, նույն պատկերը նաեւ ազգային ժողովում է։ Նույն պատկերը վերաբերում է պետական բոլոր ինստիտուտներին։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում բանակում չծառայելը եղել է տրենդ։ Այս մարդիկ բանակում չեն ծառայել։ Հիմա այս կենթանիները, ովքեր բանակում չեն ծառայել, հա, եւ այսպիսի նաեւ գործառույթներ են իրականացրել, գործառույթներ, ֆունկցիաներ են իրականացրել, որի արդյունքում մենք գտնվում ենք այս ողբերգության մեջ, այս մարդկանց քաղաքականության արդյունքում օդը ամբողջությամբ պաշտպանված չէ, այս մարդկանց քաղաքականության արդյունքում ադրբեջանցին կարող է ցանկացած պայի թիրախավորել ցանկացած դիրք, հետագայում այդ վիդեոն դնի իր բաներում, հա, իր ինֆորմացիոն տիրույթում դնի եւ ներկայացնի, թե ինչպես են 18, 20, 25 տարեկան երիտասարդներին այս իրեն զինված ուժերը խոցում, հա, այդ ամենը այս սրիկաների գործունեության հետևանքով է եւ հիմա այս մարդիկ ասում են, որ գիտեք ինչ կա, պիտի զորակոչային կամ զորահավաքային քաղաքականության մեջ բաներ լինի, փոփոխություններ պիտի մենք մացնենք, կանայք եւս պիտի բանանեն, կանայք եւս ասում են պիտի մասնակցեն երկրի պաշտպանությանը, այո, Փաշինյան Նիկոլ, կանայք էլ պիտի մասնակցեն երկրի պաշտպանությանը, բայց դու ժամանակին ինչու՞ ես մասնակցել երկրի պաշտպանությանը, եւ որպես վերջաբան այս խոսքի, ես ուզում եմ նաեւ Ավինյան Տիգրան, այդպիսի մի կենթանի էլ կա, ով Գյումրիում խոսում են, Ավինյան Տիգրանը քաղաքացիական պայմանագրի կուսակցության վարչության անդամն է, Ավինյան Տիգրանը փող վարչապետն է, Ավինյան Տիգրանը հիմա փորձում է բանանել, հա, նախատրական կամպանիա իրականացնում Երևանում, իմիջիայլոց ինձ համար բացարձակապես տարբերություն չկա Երևանի քաղաքապետը կլինի Ավինյան Տիգրանը, թե Շահին Մուստաֆաևը, հա, եթե Ավինյան Տիգրանը պետք է լինի, նա էլ կարող է լինել, բացարձակապես այս մարդկանց միջև տարբերություն չկա։ Հիմա հարց եմ ես ուզում տալ Փաշինյան Նիկոլին, Նիկոլ, Ավինյան Տիգրանը բանակից ինչու է ազատվել։ Գյումրիում խոսում են, Գյումրիում, որ Ավինյան Տիգրանը բանակից ազատվել է վճարելով $14,900, որպեսզի բանանի կեղծ ψորիաս հիվանդությամբ բանակից ազատվի։ Հիմա ես ուզում եմ հարց տալ Ավինյան Տիգրանի հորը, քո լակոտը ինչ բարոյական իրավունք ունի Հայաստանի Հանրապետությունում զբաղեցնելու բարձր պաշտոն, եւ նաեւ Ավինյան Տիգրանի քաղաքական հորն եմ ուզում հարց տալ Փաշինյան Նիկոլին, Փաշինյան Նիկոլ, Ավինյան Տիգրանի ψորիազը վերջը բուժվել է թե չի բուժվել։ Հարգելի ընկերներ, ելի եմ ասում, այս հայտարարությունը վերաբերվում է պետական բոլոր ինստիտուտներին, պետական բոլոր ինստիտուտներին, եւ նաեւ որպես վերջաբան, ես Շիրակի մարզում եմ ապրում, ես Փաշինյան Նիկոլը ինչ եկել է իշխանության, Շիրակի մարզը ունեցել է 4 մարզպետ, Սարուխանյան Կարեն, բանակում չի ծառայել Հովանես Հարությունյան կամ Հարություն Հովանիսյան, Սարուխանյան Կարենից հետո բանակում չի ծառայել Պետրոսյան Տիգրան, բանակում չի ծառայել, եւ 4 մարզպետը Նազելի Բաղդասարյանն է, դե դուք գիտեք, որ կանայք չեն ծառայում։ Հիմա այսպիսի սրիկա ղեկավարը, ով վեր է ընկած վարչապետի աթոռի, խոսում է անվտանգության մասին, խոսում է պաշտպանության մասին, խոսում է զենքի մասին, զինամթերքի մասին եւ այսպես շարունակ։ Հարգելի լրագրողներ, ազգային անվտանգության ծառայության հարգելի աշխատողներ, սա մեծագույն հանցագործություն է, որը իրականացրել է Փաշինյան Նիկոլը, սկսած իր կադրային քաղաքականությունից, վերջացրած նրանով, որ ինքը 18-20 տարեկան տղաներին ուղարկել է Ջաբրայել եւ հիմա ասում է Գորիս Կապան Ճամփեն մերն է, ասում է մերը չէ, ադրբեջանական է։ Այս տիրույթում մեծագույն հանցագործություններ են իրականացվել եւ ինչքան շուտ դուք ձեր կոմֆորտից դուրս գաք եւ ձերբակալեք Փաշինյան Նիկոլին, այդքան լավ կլինի ձեզ համար։ Իհարկե, երբ որ փոքրիկ գողություն եք մեկ ինչ որ մեկը կատարում եւ այդ գողության համար չի պատժվում, մեկ շաբաթ այդ մարդը դրսում է մնում, իրեն թվում է, որ այդ գողությունը արեց եւ մարսեց։ Հիմա Փաշինյան Նիկոլը եւ իր խումբը միջազգային մասշտաբի հանցագործություններ են իրականացրել, միջազգային մասշտաբի պատմական հանցագործություններ են իրականացրել ազգի նկատմամբ, եւ 2 տարի է այս մարդը, ինչպես տեսնում եք, հա, ողջ առողջ է, փորը մեծացել է,
Տիշները, տեսնում եք, մեծացել են այդ տիշները կարմիր տիշներով, նորմալ կորմը տեղն է եւ իրեն թվում է, իրեն թվում է։ Ոչ բան է։ Այդ ցանը հանցագործություն է, որը ինքը արել է, Մարսելը։ Ոչ չի Մարսել։ Փաշինյան Նիկոլ, դու ես ցանը հանցագործության համար, դու եւ քո մանկլավիկները։ Մի գրամ անգամ չեմ կասկածում։ Մի վարքյան անգամ չեմ կասկածում, որ այս ամենի համար դու պատժվելու ես։ Եվ ինչքան քո պատժի օրը ուշ լինի, այդքան վատ քեզ համար։ Եթե դու պատժվեիր 2018 թվականի վերջ, երբ որ Ալիևի հետ պայմանավորվում էր եւ ադրբեջանական կողմը Նախիջևանի տարածքում 11000 հեկտար տարածք էր, առանց որևէ բանի, հա, խաղաղ ճանապարհով 11000 հեկտար ավելացնում էր իր վերահսկողության տակ գտնվող տարածքները, 11000 հեկտարով։ Եթե դու այդ ժամանակ պատժվեիր, դու մեղմ ձևով կպատժվեիր։ Եթե դու պատերազմից առաջ պատժվեիր, երբ որ Ալիևն էր ասում, որ մենք ունեցել ենք պայմանավորվածություններ, եւ ազգային անվտանգության սպաները պատիվ ունենային եւ քեզ ձերբակալեին, պատերազմից առաջ դու այլ կերպ կպատժվեիր եւ միգուցե հիմա արդեն քո պատիժը կրած դուրս եկածած լինեիր։ Պատերազմի ընթացքում դու այլ կերպ կպատժվեիր։ Պատերազմից անմիջապես հետո դու այլ կերպ, բայց դու հիմա, Փաշյան Նիկոլ, ձգում ես ժամանակը, նորանոր հանցագործություններ ես քո վրա վերցնում եւ ազգին ստիպում ես, որ քեզ տան շակալի պես սատկացնեն։ Քեզ խփես շակալի պես սատկացնեն, բայց ես հույս ունեմ, որ դու կանգնելու ես, որ դու կանգնելու ես, որ այդ պատիժը կխուսափի քեզանից, որ դու կխուսափես այդ պատիժից, ինչպես նաեւ պատիժը քեզանից, հա։ Ես չեմ պատկերացնում, թե ինչպիսի հող պիտի լինի, որ քո այդ կեղտոտ սրիկա, հա, մարմինը իր մեջ ընդունի։ Դա նաև երևի հողը չի ընդունելու քեզ։ Եվ ես հույս ունեմ, որ այդպիսի պատիժ մոտակա ժամանակներում չի լինի, եւ դու շատ ցիվիլ ձևով մենք կկարողանանք քեզ կանգնեցնել դատարանի առաջ, քեզ եւ քո մանկլավիկներին կանգնեցնել դատարանի առաջ, թեկուզ միջազգային դատարանի առաջ, որպեսզի դու պատասխանես կարևորագույն հարցին։ Նաև հարգելի ընկերներ, երկար գնա։ Մենք այս հարցի հետ կապված քննարկումը մեկ հարցել կա, որ կուզենք ձեր տեսակետը լսել։ Ես ամփոփում եմ, այո, ամփոփում եմ, ինձ շատ են ասում, Արտուր ջան, ասում են, այսքան ողբերգություն, այսքան հանցագործություն արել է, եւ մինչեւ հիմա իր աթորին նստած է, ասում են, այս մարդը միթե այսքան հզոր է։ Հա, մարդկաս մոտ կարող է տպավորություն ստեղծվի, որ այս մարդը այդքան հզոր է, ոչ, հարգելի ընկերներ, ամենավախկոտ, ամենաստոր, ամենաթույլ Հայաստանի Հանրապետությունում ամենաքիչ, ամենանվազ ունեցող վարչապետը, որ եղել է, դա Փաշինյան Նիկոլն է։ Այս մարդը ուժեղ չի, այս մարդը Ցեզարը կամ Մակեդոնացին չի, այս մարդը սովորական գործակալ է, ազգային անվտանգության ծառայության սովորական մանկլավի գործակալ է եղել, հա, եւ իր թիկունքում դրսի ինչ-որ ուժեր կան կանգնած, եւ նա կարողացել է, այո, նա դրսի արևմտյան թուրքական ինչ-որ ուժեր կան կանգնած, եւ այո, նա կարողացել է այդ նենգության դավադրության մեջ կարողացել է իրականացնել ցավոք սրտի իր նենք դավաճանական հակահայկական քաղաքականությունը, որը որևէ կերպ չի խոսում եւ իր ուժեղության մասին։ Ամենաթույլ վարչապետը, ամենաթույլ պաշտոնյան Հայաստանի Հանրապետությունում եղած, ավելի շատ իշխանություն է ունեցել, ավելի շատ քաղաքական իշխանություն է ունեցել, քան Փաշինյան Նիկոլը։ Հովիկ Աբրահամյանը իր վարչապետ եղած ժամանակահատվածում պրեզիդենտական սահմանադրության ժամանակահատվածում ավելի շատ իշխանություն է ունեցել Հայաստանի Հանրապետությունում, քան Փաշինյան Նիկոլը։ Եվ վերջին հարց, այսինքն այսպես մեկ հարցել եւ ամփոփենք մեր զրույցը։ Վարչապետի տիկին Աննա Հակոբյանն էլ մեղադրել էր հայկանանց, որ չէին միացել կանոնական խաղաղության իրաշավին, մատնելով այն մերելային լռության։ Դուք ցանոթ եք հրապարակմանը, խնդրեմ ձեր տեսակետը։ Նախ միջև այդ կնգա
խոսքերին անդրադառնալ, ես ուզում եմ ասել, հարգելի ընկերներ, որ ես անդրադառնում եմ ոչ թե վարչապետի տիկնոջը, այլ ես անդրադառնում եմ նաև այն մարդուն, ով Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետության ներքաղաքական կյանքի վրա հսկայական ազդեցություն ունի. Ես անդրադառնում եմ այն մարդուն, ով Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության վրա հսկայական ազդեցություն ունի. Այն մարդու վրա, այն մարդուն եմ անդրադառնում, ով դեսպաններ է նշանակում, ով մարսպետներ է նշանակում, ով երբ որ շրջում է Հայաստանի Հանրապետության տարածքում, ընդունելության է արժանանում որպես պետական բարձրաստիճան պաշտոնյա մարզի ղեկավարների կողմից. Այսինքն սա լոգիկին չէ, սա մարդ է, ով պատասխանատվություն է կիսում այս ողբերգության համար իր ամուսնու հետ. Ես այդ գրառման անդրադարձել եի. Փաշինյան Նիկոլը ինչ է անում, Փաշինյան Նիկոլը ինչ որ տեղի է ունենում, մեղավորությունը բարդում է ռուսի վրա, գեներալների վրա, բոլորի վրա մեղավորություն է բարդում, ժողովրդի վրա, ասում է, եթե մենք սխալ քաղաքականություն ենք իրականացրել, եթե մենք սխալ ենք, ուրեմն սխալ է նաև ժողովուրդը, որովհետև ժողովուրդն է մեզ ընտրել։ Հիմա Աննա Հակոբյանը ևս այդ նույն գծի մեջ է, եւ այս ողբերգությունը, որը տեղի է ունեցել, այդ ողբերգությունը ինքը բարդում է ծնողների, զինվորների ծնողների վրա, ասելով, որ իր ժամանակին խաղաղության կոչերը բան են եղել, արձագանք չգտան եւ միայն մերելային լռություն էր տիրում ի պատասխան այդ կոչերի։ Հիմա այս համատեքստում ես ուզում եմ Աննա Հակոբյանին հարցնել. Հակոբյան Աննա, ինչպես ստացվեց, որ Արցախյան ողբերգությունը 44 օրյա սկսվեց անմիջապես հետո, երբ որ քո լակոտը բանակից զորացրվեց։ Ինչ կապ է ունեցել Աշոտ Փաշինյանի բանակից զորացրվելը Արցախյան ողբերգության սկսման հետ։ Սա մեկ, երկրորդը ազգայնական, այսպես ասած, եւս մեկ անգամ պիտի կրկնեմ, ազգայնական լոզունգներով, քվազի ազգայնական լոզունգներով, Ղարաբաղը Հայաստան է եւ վերջ, այդ լոզունգներով հանդես էր գալիս քո ամուսինը, Իմի Չայլոց։ Երբ որ Փաշինյան Նիկոլը Ստեփանակերտում միտինգ էր անում եւ ասում էր Արցախը Հայաստան է եւ վերջ, քո լակոտը Փաշինյան Աշոտը քո կողքը կանգնած էր, ինչ որ մի մեծ ծամոն էր գցել Բերանը, որոջում էր, արածում էր այդ ծամոնը եւ Աշոտ Փաշինյանի կողքտել, Իմի Չայլոց պիտի ասեմ, որ կանգնած էր Արթուր Վանեցյանը։ Հիմա երբ որ Փաշինյան Նիկոլը ասում էր Արցախ Հայաստան է եւ վերջ, դու էլ ասում ես մեզ խաղաղություն էր պետք։ Հակոբյան Աննա, ինչու դու քո տղայի ծամոնը չվերցրեցիր եւ չշպրտեցիր Փաշինյան Նիկոլի ուղությամբ։ Ինչու դու դա չես արել։ Եվ եթե դուք այդպիսի գործողություններ չեք կարել, այսինքն դուք եք սանձազերծել պատերազմը, դուք եք սադրել պատերազմը, դրա մասին գիտի ողջ աշխարհը։ Հիմա դու կարգնում ես այդ մեղավորությունը, գցում ես զինվորների ծնողների վրա, դուք ոչ միայն սանձազերծել եք պատերազմը, Աննա Հակոբյան, այլ դուք նաև 44 օրվա ընթացքում արել եք ամեն ինչ, որպեսզի պատերազմը չդադարի։ Պատերազմի 3-4 օրը Գենշտաբը զեկույց է ներկայացրել եւ բան է արել, ներկայացրել է տիրող իրավիճակը եւ խնդրել է, որպեսզի միջոցներ ձեռնարկվի, որպեսզի պատերազմը չդադարի։ Եւ ի հեճուկս այդ ամենի Փաշինյան Նիկոլը շարունակել է իր գործողությունները։ Հոկտեմբերի 10-ին Հակոբյան Աննա հրադադար է կնքված եղել Մոսկվայում, որը խախտվել է քո անողնաշար մարդու պատճառով։ Այսինքն դուք այս ողբերգությունը, այս արյունը բերել եք, գցել եք, շաղախել եք ողջ ազգը, ողջ հողը այս արյան մեջ, արյունով եք շաղախել, եւ հիմա դու կարողում ասում ես, որ զինվորների մայրերն էին մեղավոր։ Զինվորների մայրերը ինչ պիտի անեին, ինչ պիտի անեին զինվորների մայրերը, Հակոբյան Աննա, որ չեն արել այս տեղի ունեցած ողբերգության մեծագույն պատասխանատուն, մեծագույն մեղավորը Փաշինյան Նիկոլն է եւ իր մանկլավիկներն են, այդ թվում Աննա Հակոբյանը։ Եվ նաեւ այս համատեքստում մեկ հարց եւս ուզում եմ տալ Հակոբյան Աննային, այն ինչպես ստացվեց Հակոբյան Աննա, որ երկիրը բանկրոտի ենթարկվեց, ըստ էության երկիրը դեֆոլտի շեմին է, հա, երկիրը իր սուվերենությունը կորցրել է, այս ծայրաստիճան պատմական ողբերգության մեջ ենք մենք գտնվում, բայց ձեր շրջապատի մանկլավիկները
կրկնապատկել, տասնապատկել եւ հարյուրապատկել են իրենց ունեցվածքը։ Դա ինչպես է եղել։ Դա էլ էր զինվորների, ծնողների, հայերի եւ մայրերի մեղավորությունները։ Հիմա կարող են լսել, ասել անուններ դուր։ Երկու անուն եմ տալիս։ Հրաչյա Հակոբյանը իր ունեցվածքը այսպես կոչված թավշա հեղափոխությունից հետո ինչպես է ձեռք բերել։ 1 եւ նաեւ Ավինյան Տիգրանը։ Ավինյան Տիգրանը ինչպես է ձեռք բերել իր ունեցվածքը թավշա հեղափոխությունից հետո։ Եվ նաև ճիշտ կլինի Աննա Հակոբյանը հարց պատասխանի, թե ինչպես են գոյացել իր ֆոնդերի բազմամիլիոնանոց մուտքերը։ Բազմամիլիոնանոց մուտքերը։ Բազմաթիվ այսպես կոչված օլիգարխներ, օրինակ Գյումրիում խոսում են ակտիվ, որ բազմաթիվ օլիգարխներ, այդ թվում հայ բիզնես բանկի սեփականատերերից մեկը ժամանակին $500,000 փող է բանարել, մուտք արել Աննա Հակոբյանը այդ ֆոնդերի հաշին։ Գյումրիում են խոսում։ Հայ բիզնես բանկի սեփականատիրոջ անունն է Սլավիկ, չգիտեմ ինչան։ Թող Աննա Հակոբյանը այս հարցերին պատասխանի։ Թե ինչպես է ձևավորվել իր ֆոնդերի մուտքերը։ Այսպես կոչված օլիգարխները ինչի դիմաց են իրեն փող տվել, թե ինչպես է ձևավորվել Տիգրան Ավինյանի կապիտալը, իմիջիայլոց պիտի ասեմ, որ Տիգրան Ավինյանը ներկայումս հայ բիզնես բանկի կառավարման խորհրդի անդամ է, թե ինչպես է դա դարձել այդ կառավարման խորհրդի անդամ, եւ նաեւ իր եղբոր այդ անտաղանդ դերասանի ունեցվածքի մասին թող հաշվետվություն ներկայացնի։ Իմիջիայլոց մի բան էլ պիտի վերջում ասեմ, ըստ շրջանառվող լուրերի Հրաչյա Հակոբյանը Գյումրիի Կարեն Կարապետյանի այդ կառուցած փողոցի վրա ունի մի քանի անշարժ գույք։ Աննա Հակոբյան, խնդրում եմ հերքես կամ հաստատես, այդ գույքը քո անտաղանդ եղբորը որտեղից, ոչ միայն Գյումրիում ունի, նաև Երևանում այդ բան թաղամասեր կան, մամուլում շրջանառվեց նաև այդ Զորախբյուրում տունը նկարել էին, մամուլում տեղադրվել էր այդ նկարը, Հրաչյա Հակոբյանի տունն էր, Զորախբյուրում սեփական տունն էր, եւ Հրաչյա Հակոբյանը չմերժեց, չհերկեց, նա ասաց, որ այո, այդ տունը պատկանում է ինձ, եւ այդ տունը ինքը ձեռք է բերել $25,000 արժողությամբ։ Հակոբյան Աննա $25,000 Զորախբյուրում տուն գնում են, երթվի գործական ամուսնուտ արևով, որ $25,000 հնարավոր է Զորախբյուրում տուն գնել։ Երթվի ֆոնդերի մուծած օլիգարխների արևով, երթվի, որ Զորախբյուրում հնարավոր է $25,000 գույք ձեռք բերել։ Այսքան։ Շնորհակալություն։